Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք շարունակում ենք խորհուրդ լուսավոր շարքը, որի շրջանակներում հերթով մենք փորձում ենք անդրադառնալ 9 երանիներին եւ այսօր մենք պիտի խոսենք երրորդ երանիի մասին, երանի հեզերին, որովհետեւ նրանք երկիրը պիտի ժառանգեն, ասում է մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Ընդհանուր առմամբ հասկանալի է, կարծում եմ յուրաքանչյուրից, թե ինչ է նշանակում հեզություն, ինչ է նշանակում հեզ մարդ, գոնե տեսականորեն կամ ընդհանուր ձևակերպումներով յուրաքանչյուրից գիտակցությանը հասկանալի է, որ երբ որ ասում ենք այս մարդը հեզ է, ուրեմն մենք խոսում ենք այդ մարդու դրական որակների մասին կամ առաքինությունների մասին։ Բայց շատ հաճախ մենք հեզությունը շփոթում ենք խեղճության հետ, ինչպես որ խոնարհությունը շփոթում ենք խեղճության հետ։ Հեզությունից ծնվում է խոնարհությունը։ Շատ առումներով հեզությունն ու խոնարհությունը նման են իրար, բայց խոնարհությունը դեռ չի ամփոփում հեզություն առաքինության ամբողջական բովանդակությունը եւ իմաստը։ Ես նաև նախորդ մեր հանդիպումների ընթացքում ընդգծեցի, որ 9 երանիները այսպես պատահական վերցված առաքինություններ չեն, որոնց մասին որ Քրիստոս խոսում է։ 9 երանիները մեկը մյուսի տրամբանական շարունակություն է եւ մեկը բխում է մյուսից, ինչպես ասենք հոգու աղքատությունից ծնվում է այդ սուքը, հոգևոր սուքը, այսինքն երբ որ մարդը տեսնում է իր հոգու աղքատությունը, բնականաբար մարդուն ոչինչ չի մնում անել, քան այդ հոգևոր սուքը ապրել, այլ կերպ փոխաբերական իմաստով զղջումն ու ապաշխարությունն է այդ հոգևոր սուքը, ինչի մասին որ մենք խոսում ենք։ Իսկ մարդ, ով տեսնում է իր հոգու աղքատությունը, սգում է, ապաշխարում է, զղջում է իր մեղքերի համար, արդյունքում այդ զղջման արդյունքում հոգևոր այդ սուքի արդյունքում ծնվում է հեզություն, այսինքն երբ որ մարդը ոչ միայն ընդունում է, որ ինքը տկար է, որ ինքը անզոր է, այլ նաև մարդը ընդունում է, որ ինքը կարող է եւ պետք է ապավինի Աստծո կամքին։ Հետևաբար հեզությունը ենթադրում է տալ հնարավորություն, որպեսզի Աստված քեզ առաջնորդի, որպեսզի Աստված քո կյանքում անի այն, ինչ դու ինքդ ինքնուրույն կամ միայնակ չես կարող անել։ Եվ այս իմաստով հեզությունը ոչ միայն կապ չունի խեղճության հետ, հեզություն նաև ասելով միայն չի նշանակում չչարանալ կամ հեզություն չի նշանակում անտարբեր լինել, սա մի առաքինություն է, որը որ հատկապես ընդգծում է այն ոսկե միջինը, ինչը շատ հաճախ մենք կյանքում փնտրում ենք։ Շատ հաճախ մարդիկ մեզ հովական մեր ծառայության մեջ դիմում են ասելով, թե որն է առհասարակ տարբեր իրավիճակներում այդ ոսկե միջինը, ինչպես մենք գտնենք այդ ոսկե միջինը։ Եվ շատ հաճախ կարծեք, թե մարդիկ դժվարությամբ են կարողանում գտնել այդ սահմանը, այդ ոսկե միջինը, որը որ մարդուն կառաջնորդի հեռու կպայի հպարտությունից եւ կառաջնորդի հեզության եւ խոնարհության։ Հենց հեզությունը մեզ օգնում է, որ մենք կարողանանք խուսափել փառասիրությունից եւ նաեւ չտառապել թերարժեքությամբ կամ այլ կերպ այս իմաստով այս երրորդ երանին կարելի է ձևակերպել հետեւյալ կերպ. երանի նրան, ով բարկանում է արդար եւ կարողանում է կառավարել իր կրքերը եւ կարողանում է կառավարել իր ցանկությունները։ Այսինքն հեզությունը այդ ծայրահեղ չարության եւ անտարբերության ոսկե միջինն է։ Այսինքն իրականում սխալ է այն մոտեցումը կամ այն կարծիքը, որ ընդհանրապես բարկանալ չի կարելի։ Ես չեմ կարծում, որ առաքինի մարդը, բարեպաշտ մարդը, առհասարակ մարդը, ով գիտի, որ ինքը մարդ է, երբ որ տեսնում է անարդարություն, երբ որ տեսնում է ինչ որ մեկը հիվանդին, խեղճին, զրկվածին, ել ավելի անարգում է, կարծում եմ, որ նման դեպքում նորմալ է, որ մարդը բարկանում է, որ մարդը ինչ որ բան ձեռնարկում է, պաշտպանում է,
Այսինքն այստեղ բարկանալը, երբ որ տեսնում ես անարդար վերաբերմունք որևէ մեկի նկատմամբ կամ որևէ երևույթի նկատմամբ, սրբությունների նկատմամբ, բնականաբար սա նորմալ է։ Այսօր մենք շատ նորմալ է ու բնական, երբ որ լսում ենք կամ տեսնում ենք մարդկանց, ովքեր որ մանավանդ այս դժվար օրերին մեր հայրենիքի համար անտարբեր են, ովքեր որ ոչ միայն անտարբեր են, այլ կարող են նույնիսկ հակահայկական կոչեր անել։ Բնականաբար սա ցասում եւ բարկություն է առաջացնում եւ շատ աննորմալ կլիներ, եթե մենք չբարկանայինք կամ սրա դեմ չպայքարեինք։ Հետևաբար մի կողմից այդ բարկությունը, ընդվզումը այս դեպքում արդարացված է եւ բնականաբար մեղք չէ, բայց մյուս կողմից եթե մենք բարկություն ուղղում ենք մեր նմանի դեմ, երբ որ այդ բարկությունը մենք օգտագործում ենք ինքներս ինքնահաստատվելու, բնականաբար այս դեպքում արդեն մյուս ծայրահեղություն է եւ սա էլ մեղք է։ Հետևաբար մենք շատ հաճախ ենք հունից դուրս գալիս, երբ որ մեզանից բամբասում են, չարախոսում են, հեզությունը մեզ օգնում է, որ նման իրավիճակներում ընդունել շատ ավելի այս իրողությունները, ընդունել շատ ավելի սառնասրտորեն, որովհետև ըստ էության, երբ որ մեզ զրպարտում են, բամբասում են, չարախոսում են, մենք դրանից ոչ թե պիտի հունից դուրս գանք, այլ շատ ավելի սառնասրտորեն ընդունենք այն փաստը, որ այդ ինչ որ տեղի է ունենում, մարդկանց չարությունը, որը ուղղված է դեպի մեզ, այդ չարությունը իրականում իրենցն է եւ իրենց է մնալու։ Եվ բնավ պետք չի, ես շատ հաճախ կես կատակ, կես լուրջ մարդկանց ասում եմ, ընդհակառակը պետք է նման իրավիճակներում ավելի ուրախ լինել, որովհետեւ դու քեզանից ինչ որ մի բան ներկայացնում ես, որ մարդիկ քեզանից բամբասում են կամ չարախոսում են։ Ուրեմն դու շատ ավելին ես եւ շատ ավելի ուժեղ են քեզ դիտում, որովհետեւ թույլ մարդուց ոչ մեկ չի բամբասի, չի չարախոսի, այսինքն դիմացինը քեզ ավելի ուժեղ եւ ավելի նշանակալի է դիտում, եւ որ քեզանից բամբասում է եւ քեզ չարախոսում է։ Հետևաբար հեզություն ասելով մենք նկատի ունենք հետեւյալը, որ Երանի այն մարդուն, ով ինքն իրեն կառավարել գիտի, բայց մյուս կողմից մարդը նաև պետք է հասկանա, որ լիարժեքորեն ինքն իրեն իր կյանքը իր անձը կառավարել չի կարող, ինչքան էլ որ փորձի, ինչքան էլ որ ցանկանա։ Հետևաբար, եթե վերաձևակերպենք այս Երանին, կարող է հնչել հետևյալ կերպ. Երանի այն մարդուն, ում առաջնորդում է Աստված եւ ով առաջնորդվում է Աստծո կամքի համաձայն, որտեղ իրապես հեզությունը մեզ տալիս է հնարավորություն ավելին սովորելու։ Հեզությունը մեզ տալիս է հնարավորություն սեփական տկարությունները, սեփական անկարողությունը ճիշտ գնահատելու, ոչ այն աստիճան, որ մարդը տառապի թերարժեքությամբ, որտեղ դա էլ մյուս ծայրահեղություն է, բայց օբյեկտիվորեն հասկանա, որ ինչ կարող է անել մարդը եւ ինչ չի կարող, եւ եթե մարդը գիտի, թե ինքը ինչ չի կարող, գիտի իր տկարությունները, իսկ կարծում եմ, որ այդպիսի մարդ գոյություն չունի, որ չունենա տկարություններ։ Այստեղ շատ կարևոր է, որ այդ տկարությունների գիտակցումը, օբյեկտիվ գնահատելը մեզ օգնում է դիմել Աստծուն, Աստծո զորությանը ապավինել, որովհետև մարդու համար միշտ կարևոր է, անկախ նրանից հոգևոր, բարոյական, գիտական, մասնագիտական, անկախ բոլոր այդ որակներից, թե ինչ բարձրունքների է հասել մարդը իր այս որակների մեջ, միշտ մարդու համար կարևոր է սովորելը, կարևոր է բացահայտելը, Աստծո ողորմածությանն ու Աստծո զորությանը ապավինելը։ Սա հեզ մարդու որակներն են։ Եվ եթե դուք նկատեցիք, հեզ մարդը նա չի, որ անընդհատ հալածեն, մարդն էլ ասի, որ դե այդպես Աստծո կամքն է եւ մարդը պարզապես այսպես լռությամբ փորձի ատամները կրճտացնելով այդ վիրավորանքները կամ անարգանքները տանի։ Հեզությունը այստեղ չի, որ դրսևորվում է։ Հեզությունը այն հնարավորությունն է, որ մենք տալիս ենք ինքներս մեզ ավելին սովորելու, ավելին բացահայտելու եւ հնարավորությունն է, որ մենք տալիս ենք Աստծուն, որպեսզի Աստված մեր կյանքում գործի։ Այս երանիում ասում է, որ Քրիստոս ասում է, որ հեզերը երկիրը պիտի ժառանգեն։ Իրականում այստեղ բնականաբար նյութական ժառանգության մասին չէ խոսքը, այլ հեզերը պիտի կարողանան իրականում այս աշխարհում մեր կյանքում նշանակալի դերակատարություն ունենալ։
Սա այն մեծության մասին է, ինչին ակնարկում է նաև Քրիստոս, հասնել այն մեծության, ինչի մասին ակնարկում է Քրիստոս, ինչ ճանապարհով, որ Քրիստոս հասավ մեծության։ Եթե կհիշեք, Ավետարանում առաքյալները վիճում էին, թե ով է իրենցից մեծը, եւ Քրիստոս ասում է, եթե ուզում եք մեծ լինել, պիտի ծառայեք։ Այսինքն նույն օրինակով Քրիստոս եկավ աշխարհ մեզ ծառայելու, եւ իր ծառայությամբ Քրիստոս ժառանգեց ամբողջ երկիրը, գերեց յուրաքանչյուրի սրտերը, փոխեց աշխարհի ընթացքը, փոխեց աշխարհի պատմությունը իր ծառայությամբ, ոչ թե հրամաններ տալով, ոչ թե ինքն իրեն երևակայելով, այլ պարզապես իր հեզությամբ եւ իր ծառայությամբ։ Եվ նաեւ նույն օրինակը Քրիստոս տվեց մեզ յուրաքանչյուրիս, ասելով, որ սովորեք ինձանից, որովհետև հեզ եմ եւ խոնարհ սրտով։ Ուրեմն Քրիստոսի հեզությունը նաև իբրև իրական դարձած օրինակ յուրաքանչյուրիս աչքի առաջ է։ Եվ այդ օրինակին նայելով մենք կրկին փաստում ենք եւ հաստատում այն ճշմարտությունը, որ հեզությունը այն պայմանն է, որով արժևորվում է մեր իմացածը, որով իմաստավորվում է մեր ձեռք բերածը, մեր ունեցածը եւ կիրառելի դառնում։ Պատկերացրեք մարդ եթե ինչ-որ մի բան ձեռք է բերել, դա կլինի գիտելիք, դա կլինի նյութական որևէ արժեք, ու եթե մարդը այսպես դրոշակն առած անընդհատ շեփորահարում է, թե ես այս ունեմ կամ այն բանը ունեմ, եւ մեծամտորեն փորձում է բոլորին այսպես բարձրից նայել եւ իր ունեցածը դիմացինին ցուցադրել, դրոշակի պես թափարել, հպարտանալով, մեծամտանալով, հավատացեք եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրը ձեր օրինակում, ձեր շուրջը նայելով այդպիսի օրինակներ տեսած կլինեք, հավատացեք, որ նման դեպքում այդ մարդ ունեցածն ու ձեռք բերածը արժեք չունի, ոչ մեկին այլևս պետք չէ, որտեվ եթե ես իմ ունեցածով, իմ գիտելիքով կամ իմ ձեռք բերածով, կարևոր չի, դա կլինի գիտական, հոգեվոր, նյութական, իմ ձեռք բերածով, այն ինչ որ իմ համար արժեք է, անընդհատ հպարտանում եմ, դրանով իմ մեծությունն եմ, իմ առավելությունն եմ ցուցադրում դիմացինի նկատմամբ, նշանակում է ես պատրաստ չեմ դա ուրիշի հետ կիսելու։ Իսկ եթե մարդը իր ունեցածը պատրաստ չէ դիմացինի հետ կիսելու, իր ունեցածը արժեք չունի, դա միայն իրեն է պետք։ Հետևաբար հեզությունը հենց սա է, հասնել թեկուզ ամենաբարձր հաջողությունների։ Հեզ մարդը նա չի, որ պիտի անդադ լռի ու հանդուրժի, հեզությունը դրա հետ բացարձակ կապ չունի։ Հեզ մարդը նա է, որ ամենամեծ բարձրունքների էլ եթե հասնում է, այդ իր ունեցածը չի յուրացնում, չի սեփականացնում, այն փորձում է կիսել նաև դիմացինի հետ, մարդկանց հետ, աշխարհի հետ, որտեղ իրական արժեք է դառնում մեր ձեռք բերածը միայն այս դեպքում, երբ որ այն պատրաստ է ծառայելու բոլորին։ Իրականում Քրիստոս ինքն էլ իր օրինակով մեզ սովորեցրեց լինենք հեզ, ինչպես որ ինքն է, բայց երբ որ Քրիստոսին ապտակեցին, Քրիստոս չասեց մյուս այդիս էլ ապտակի, ասեց ինչու ես ապտակում։ Երբ որ Քրիստոս հանդիպում էր անարդարության չարիքի, Քրիստոս չէր լռում, ընդհակառակը պատասխան էր պահանջում եւ կոչ էր անում մարդկանց ապրելու սիրով, ապրելու արդարությամբ եւ առհասարակ ընդհանրապես Քրիստոս իր երկրային կյանքի տարիների ընթացքում ապրեց ոչ թե լռելով ու հանդուրժելով, այլ ապրեց պայքարելով իր սիրով, իր բարությամբ, իր ողորմությամբ մեզ տալով հնարավորություն նույնպես պայքարելու։ Սա է Քրիստոսի օրինակը յուրաքանչյուրիս։ Մենք հասկանում ենք, որ երբ որ խոսում ենք սեփական տկարությունների մասին, բնականաբար հիմքում մենք խոսում ենք մեր գործած մեղքերի մասին։ Մեր հիմնական տկարությունները գալիս են մեր մեղքերից, մեր սխալներից, որոնք անընդհատ թուլացնում են մեզ, անընդհատ մեզ ինչ-որ մի կերպ, ինչ-որ մի ընթացք ճանապարհից հետ են պահում։ Բայց մեղքի գիտակցումը շատ կարևոր է այս իմաստով։ Հեզությունն էլ այստեղ կարևոր է, որտեղ այդ մեղքի գիտակցման մեջ էլ մարդը պիտի դրսևորի հեզություն,
ոչ թե չափից ավել մեղքեր վերցնի իր ուսերին, երբ որ ինքը չի գործել, որովհետև մենք շատ հաճախ տեսնում ենք նաև այդպիսի օրինակներ, երբ որ մարդը ավելի է չափազանցնում իր մեղքերը եւ տեսնում ենք նաեւ հակառակ օրինակը, երբ որ մարդը շատ ավելի այսպես արհեստականորեն փորձում է արդարացնել գործած մեղքերը ներկայացնել որպես առաքինություններ։ Սրանք էլ երկու տարբեր ծայրահեղություններ են, որոնց մեջտեղում կրկին հեզություն է, որտեղ հեզությունը մեզ սովորեցնում է, որ մեղքի գիտակցումը, զղջումն ու ապաշխարությունը մեզ ոչ թե պիտի տանեն հուսահատության, այլ պիտի մեզ տան հնարավորություն մեր կյանքը շտկելու եւ ել ավելի զորանալու մեր կյանքի ընթացքում, որովհետեւ իրական հեզության արդյունքում ծնվում է նաեւ խոնարհություն եւ խոնարհությունը մեզ տալիս է հնարավորություն գործով ցույց տալու, որ մենք Աստծո զավակներ ենք, գործով ցույց տալու, որ մենք նախկին սխալները այլևս չենք գործում։ Շատ հաճախ մենք անարդարություններին չարիքին հանդիպելիս միանգամից ընդվզում ենք ասելով թե ինչու է կյանքում այսպես, կամ հիշում ենք շատ հաճախ ավետարանական այն պատգամը, որ Քրիստոս ասում է մի երեսիդ ապտակում են մյուսը շուռ տուր, եւ շատ հաճախ մարդկանց մոտ հարց է առաջանում միթե Քրիստոս ուզում է, որ մենք տառապենք, բայց եթե մենք ուշադիր ենք կարդում Քրիստոսի այս պատգամը եւ կոնտեքստի մեջ ենք փորձում ուսումնասիրել, հասկանում ենք, որ Քրիստոս այս պատգամը մեզ տվեց ոչ թե նրա համար, որ իր նպատակը մարդը կրկնակի ապտակ ստանար, այստեղ այս պատգամի նպատակը կրկնակի ապտակ ստանալը չէր, այլ չարին հակառակ չկանգնելն էր, որտեղ Քրիստոսը ի վերջո եզրակացնում է ասելով, որ չարին չարությամբ մի պատասխանեք, որովհետև դրանով չարիքը չի վերանում, այլ ընդհակառակը մեր կյանքում չարիքը կրկնապատկվում է, որովհետև մեր խնդիրը այն չէ, որ մեզ ապտակում են, մենք էլ դրանից ուրախանանք, մեր մյուս երեսը շուռ տանք, մի հատ էլ ասենք մեր մյուս երեսին ապտակի, որ մենք մեզ քրիստոնյա զգանք, ոչ, մենք մեզ քրիստոնյա կարող ենք զգալ մի դեպքում, եթե մենք բարությամբ ենք կարողանում հաղթահարել չարիքը, ինչպես որ եւ Քրիստոս մեզ չի ասում տառապեք, մեզ Քրիստոս չի ասում ամեն քայլափոխին մեկին ման եկեք, մարդ գտեք, որ ձեր մի երեսին ապտակի, ընդհակառակը Քրիստոս մեզ սովորեցնում է չարին չարությամբ չպատասխանել, ինչպես ասենք ծնողը օրինակ, երբ որ երեխային ուղարկում է ինչ որ միտեղ, ճանապարհում է ինչ որ միտեղ, հա, ոչ մի ծնող իր երեխային չի ասում սոված կմնաս, կմրսես, կհիվանդանաս, ընդհակառակը ծնողը ասում է, եթե սոված լինես, եթե հիվանդանաս, եթե դժվարությունների ու փորձությունների հանդիպես, երբեք չհուսահատվես, չընկրկես, այլ քաջությամբ առաջ գնա, եթե կհանդիպես։ Ոչ մի ծնող բնականաբար չի ուզում, որ իր զավակը մանավանդ օտարության մեջ այդպիսի դժվարությունների ու փորձությունների հանդիպի, բայց ծնողը սովորաբար երեխային ասում է, եթե կլինի, եթե կհանդիպես նման փորձությունների, միշտ առաջ գնա, չկանգնես եւ միշտ պայքարի։ Նույն բանը ասում է մեզ Քրիստոս։ Մեզ սովորեցնում է Քրիստոս, որ կյանքում ինչ փորձություններ էլ լինի, եթե ապտակեն էլ, ունեցածդ էլ խլեն, միևնույն է, երբեք մի չարացիր։ Ընդամենը Քրիստոս սա է մեզ ուզում սովորեցնել, որովհետև երբ որ կյանքի փորձություններն ու դժվարությունները, մարդկանց բամբասանքները, մարդկանց չարախոսությունները, անտարբերությունը, զրպարտանքները պիտի ստիպեն, որ մենք փոխվենք, մենք չարանանք եւ մեր հայացքը փոխենք աշխարհի, առհասարակ մարդկանց նկատմամբ, ուրեմն վայ մեզ։ Այստեղ հեզության ոչ մի նշույլ չկա, ընդհակառակ, այստեղ թուլության, թուլամորթության նշան է, որտեղ իրական քրիստոնյան չի կարող փոփոխվել։ Իրական քրիստոնյան կարող է սխալներ անել, բայց սկզբունքներ փոխել չի կարող։ Իրական քրիստոնյան կարող է որոշակի տեղերում սայթաքել, բայց միշտ պատրաստ է պայքարելու եւ առաջ գնալու։ Հեզությունը այստեղ է դրսևորվում։ Նույն օրինակը մենք տեսնում ենք նաեւ Հոբ երանելու պարագային։ Կարծում եմ, որ շատերի ծանոթ է Հոբի պատմությունը, ով մեկ օրվա մեջ կորցրեց այն ինչ որ ուներ, իսկ Հոբը շատ հարուստ մարդ էր։
բազմազավակ հայր, մեծ ընտանիք ունեցող եւ Հոբը ինչ ուներ մեկ օրվա մեջ կորցրեց։ Եվ Հոբի օրինակը հեզության լավագույն դրսևորումն է, որովհետև այդ հեզությունը այն պայքարի մեջ էր, որը որ ցույց է տալիս Հոբը, թե յուրաքանչյուրս փորձությունների եւ դժվարությունների մեջ ինչպես պիտի պայքարենք։ Հոբը երբեք չփորձեց ինքն իրեն արդարացնել։ Մյուս կողմից Հոբը երբեք չփորձեց Աստծուն մեղադրել։ Նա պարզապես ցանկացավ Աստծուն տեսնել։ Իր նպատակը ամբողջ իր պայքարի, երբ որ արդեն ամեն ինչ Հոբը կորցրել էր, ծայրահեղ թշվառության եզրին են հասել, ընդամենը մի բան էր ցանկանում եւ մի բանի համար էր Հոբը պայքարում, որպեսզի կարողանար տեսնել Աստծուն։ Հետևաբար Հոբի օրինակը նայելով, հեզությունը այդ пассив վիճակը չէ, ինչ որ բանի սпасել, թե ինչ կլինի կամ ով ինչ կանի մեզ համար։ Իրականում հեզությունը ենթադրում է պայքար, այնպիսի պայքար, ինչը որ մենք տեսնում ենք Հոբ երանելու օրինակի մեջ։ Իսկ Հոբի ամբողջ պայքարը, ամբողջ կռիվը Հոբի Աստծուն տեսնելն է։ Եթե հիշում եք Հոբի պատմության մեջ եկան իր 3 բարեկամները եւ փորձեցին Հոբին մխիթարել, փորձեցին ինչ որ կերպ Հոբին օգնել, որպեսզի այդ վիճակից դուրս գա։ Բայց ինչ էին ասում այս 3 բարեկամները։ Այն պարզ ստանդարտ մարդկային ճշմարտությունը, որի մասին մենք բոլորս գիտենք։ Գիտենք, բայց միևնույն է չենք հասկանում։ Ուղղակի բառերը շատ հաճախ որ մենք կրկնում ենք։ Այս մարդիկ ասում էին Հոբին, եթե դու այսպես տառապում ես, ուրեմն ինչ որ մեղքեր ես գործել, որի համար Աստված քեզ պատժում է։ Ընդհանրապես պարզ մարդկային տրամաբանությունն է։ Հոբը շատ լավ գիտեր այս տրամաբանությունը, շատ լավ հասկանում էր սա, բայց Հոբը չէր ընդունում սա, որտեղ Հոբին շատ ավելի բարձր ճշմարտություն էր պետք, ոչ թե մարդկային ճշմարտությունն, այլ աստվածային ճշմարտությունը։ Հոբը մի կողմից չէր ընդունում, որ ինքը այնպիսի մի մեղք է գործել, որի համար ինքը արժանի է այսպիսի պատժի, բայց մյուս կողմից ինքը չէր էլ մեղադրում Աստծուն, որտեղ գուցե կան բաներ, որ ինքը չէր հասկանում։ Իսկ որpիսի ինքը դա հասկանար, իր բարեկամների կամ մարդկանց խրատներն ու խորհուրդները բավական չէին, իրեն պետք էր պարզապես Աստծուն տեսնել։ Եվ Հոբի ամբողջ պայքարը, ամբողջ իմաստը հենց սա էր, որովհետև այդ փորձությունների ու դժվարությունների մեջ մարդկային տրամաբանությամբ կարելի է ձևակերպել։ Այսօր էլ շատ հաճախ մարդիկ դժվարությունների ու փորձությունների մեջ են հայտնվում։ Բոլորս կարող ենք հենց այս իրավիճակում մարդկանց շատ լավ խորհուրդներ տալ։ Մի հուսահատվի, պայքարի կամ չգիտեմ, տարբեր խորհուրդներ։ Եվ մեր խորհուրդները հնարավոր է եւ մեծ մասամբ այդպես է լինում, որ մարդուն չեն օգնում ընդհանրապես։ Ընդհանրապես խոսքեր են մենք շատ հաճախ ասում ենք։ Մենք որովհետև չենք ուզում այդ մարդու դժբախտության ու փորձության մեջ մտնել, այդ բեռը մեր ուսերին վերցնել։ Կողքից խորհուրդներ տալը հեշտ է։ Հոբին էլ այդ նույն կերպ խորհուրդներ էին տալիս։ Եվ ոչ պակաս իմաստուն, տրամաբանված եւ իմաստուն ձևակերպված։ Բայց Հոբը ձգտում էր այդ փորձությունների միջից դուրս գալ նոր բացահայտումներ անելով։ Այն մարդկային ճշմարտությունները, որոնք կային կյանքում, աշխարհում եւ իրեն հայտնի են, դա իրեն չէր բավարարում։ Ինչպես որ այսօր շատ հաճախ մեր փորձությունների մեջ այդ մարդկային պարզ ճշմարտությունները չեն կարող բավարարել։ Շատ հաճախ մեզ պետք են շատ ավելի բարձր եւ շատ ավելի աստվածային հայտնություններ, որը յուրաքանչյուրս մենք ինքներս պիտի անենք։ Մեր միջից այդ բացահայտումները պիտի լինեն, ոչ թե դիմացինի խորհրդով կամ դիմացինի հորդորներով։ Որովհետև ըստ էության բոլոր իր հարցերի պատասխանը Հոբը տեսնում էր Աստծուն տեսնելու մեջ։ Եվ ի վերջո Հոբի պատմության մեջ Աստված հայտնվում է իրեն։ Հոբը տեսնում է Աստծուն ի վերջո, որտեղ իր պայքարը պսակվում է հաջողությամբ։ Աստված հայտնվում է Հոբին եւ Հոբը տեսնում է Աստծուն։ Հոբը կարողանում է ամբողջ այս փորձությունների ու դժվարությունների մեջ նաեւ իր ոչ միայն բողոքում էր կամ պահանջում էր, թե Տեր Աստված արի ես քեզ հետ հանդիպեմ, ես քեզ տեսնեմ։ Հոբը նաեւ այս ամբողջ փորձությունների մեջ կարողացավ իր անձը, իր հոգին, իր սիրտը, իր միտքը այնպես մաքրել, այնպես պատրաստել, որ իր վերջո Աստծուն կարողանար տեսնել։ Հոբի պայքարը հենց նաեւ սա էր։
թեև ինքը չէր համարում, որ ինքը արժանի էր այդ փորձությունների, բայց ինքը հասկանում էր, որ միակ էակը, որ իր հարցերին կարող էր պատասխանել, այդ Աստված էր։ Եվ ինքը իր ուզածին հասավ, իր անկեղծ հավատքի, իր համառության, իր պայքարի միջոցով։ Հոբի հեզությունը հենց կայանում էր սրանում, որ հոբը չբողոքեց, չտրտնջաց, բայց պայքարեց։ Հիմա մեր կյանքում էլ շատ հաճախ կարող են լինել փորձություններ ու դժվարություններ։ Շատ հաճախ մարդիկ կան, որ գալիս են տարբեր դժվարություններով, նեղված, եւ իրապես արդար է մարդկանց բողոքը, մարդիկ ունեն խնդիրներ։ Եվ երբ որ մարդուն ասում ես պիտի պայքարես, պիտի հավատքդ ամրանա, պիտի Աստծո վրա հույսը դնես եւ երբեք չդադարես պայքարելուց, չհուսահատվես, շատ հաճախ մարդիկ ասում են 5 տարի այսպես է, 10 տարի այսպես է, 20 տարի այսպես, էլ ինչքան համբեր եմ։ Գիտեք, այստեղ տարիների քանակը չի կարևոր։ Այստեղ կարևորը մեր հավատքն է։ Այստեղ կարևորը մեր հեզությունն է։ Այստեղ է որ պիտի այդ հեզությունը դրսևորվի։ Իսկ որքանով մենք այդ 10 տարվա ընթացքում, ասենք 10 տարի ինչ որ խնդիրներ կան ու չեն լուծվում, 10 անգամ գոնե այդ հեզությունը դրսևորել ենք, թե ոչ։ Ես վստահ եմ, եթե նույնիսկ մեկ անգամ դրսևորած լինենք, այնպես ինչպես հոբը, մենք մեր բոլոր հարցերի պատասխանները շատ ավելի վաղուց կստանայինք։ Ուրեմն Երանի հեզերին ասում է Քրիստոս, որովհետև երկիրը պիտի ժառանգեն։ Այս երկիրը մերն է, յուրաքանչյուրինս է։ Աստված է մեզ պարգևել այս երկիրը։ Մեր սեփականությունը չէ, բայց տրված է մեզ, որպեսզի մենք կարողանանք այն պահենք, մշակենք եւ պտղաբեր դարձնենք։ Բայց ինչ ենք անում իրականում։ Մենք մտածում ենք, որ այս ամեն ինչը մեր սեփականությունը մենք կարող ենք փչացնել բնությունը, փչացնել մեր միջավայրը, մարդ սպանել։ Այսպես ենք մենք վերաբերվում աշխարհին։ Ու մենք մարդկանց դաս ենք տալիս, թե հեզ եղեք, խոնար եղեք, այդպես չի լինում։ Այս աշխարհին տեր լինելու համար նախ պետք է դադարել փչացնել, դադարել սպանել եւ պատասխանատվությամբ այս աշխարհում ստեղծագործ կյանքով ապրել։ Սա է մեր առաքելությունը։ Այսօրվա մեր կռիվը նաեւ սա է։ Այն ինչ որ այսօր Արցախում մեր սահմաններին տեղի ունենում։ Մենք հայերս պայքարում ենք մեր ստեղծագործ կյանքի իրավունքի համար, արարելու համար։ Մեր նպատակը լինի այն միջավայրը, որտեղ մենք իրական այդ հեսությունը կդրսևորենք։ Որտեղ որ մենք իրականում Աստծուն կտեսնենք։ Մենք այս հողի վրա ենք տեսել Աստծուն։ Մենք այս հողի վրա ենք երկրպագել Աստծուն եւ մենք շարունակելու ենք այստեղ երկրպագելու, այստեղ էլի տեսնելու Աստծուն։ Հետևաբար եթե մենք իրականում ուզում ենք տեր լինել, պետք է կարողանանք նաև պայքարենք։ Ինչը անում են այսօր մեր զինվորները, այսօր անում է մեր ժողովուրդը։ Եվ դա Աստված, որ այդ պայքարի ամբողջ ընթացքում մենք կարողանանք մեր հույսը, մեր հավատքը եւ Աստծո նկատմամբ ունեցած վստահությունը ամուր ու հաստատուն պահել եւ վստահաբար մենք կտեսնենք Աստծուն։ Եթե թույլ կտաք հիմա նաև անդրադառնանք հարցերին, որոնք այս ընթացքում մեր հետևորդները մեզ ուղղել են։ Այսպիսի հարց, որ կասեք հոգիները մահացածների երկնքում հիշում են իրենց երկրային կյանքի մասին իրենց հարազատներին։ Այո, հիշում են, ճանաչում են, որովհետև հիշողությունը դա հոգևոր օրգան է։ Եվ բնականաբար մահացած մեր հարազատների հոգիները ունեն հիշողություն եւ բնականաբար իրենք հիշում են իրենց երկրային կյանքը եւ հիշում են նաեւ իրենց հարազատներին։ Կարծեք թե այլ հարցեր չկան, ես ուզում եմ այսքանով սահմանափակվել եւ շնորհակալություն հայտնել ամենքիդ հետևելու մեզ միանալու համար, թող Աստված օրհնի մեր ժողովրդին, մեր զինվորներին եւ ամուր ու անսասան պահի մեր սահմանները։